Շատ էական նշանակություն ունի ստվերի կրճատման պարագայում, շատ մեծ նշանակություն ունի կանխիկի կրճատումը։ Մենք հիմա հունլիսի 1-ից ուզում են բոլորիս ուշադրությունը հրավիրել, որ կանխիկի կրճատման օրենքը մտնում է շրջանառության մեջ, շատ լուրջ սահմանափակումներ ենք մենք իրականացնում, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ մենք հիմա օրենսդրական կարգավորումներ ենք ընդունում, օրինակ բնակարանի արգու վաճառք կանխիկով հնարավոր չի լինելու իրականացնել։ Եվ կամ հնարավոր է լինելու իրականացնել պարզապես հետագայում վիճարկվելու դեպքում դա իրավական ուժ չի ունենալու այդ գործարքը, եւ հետեւաբար ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել, որ բնակարան եւ ավտոմեքենա ձեռք բերել հնարավոր չի լինելու կանխիկով։ Բոլոր գործարքները պետք է տեղի ունենան անկանխիկ եղանակով։ Եվ սա իր հերթին բերելու է լրացուցիչ էֆեկտների, ֆիսկալ էֆեկտների։ Ուզում եմ ընդգծել նաեւ մեր քաղաքական վճռականությունը, որ մենք պետք է ներդնենք համընդհանուր հայտարարագրման համակարգ, այսինքն Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները պետք է հայտարարագրեն իրենց եկամուտները, որը ուժի մեջ կմտնի արդեն 2023 թվականին, 2022 թվականի եկամուտների համար։ Եվ մենք այդտեղ 24-23-ի համար, հա, ներողություն, հիմա 22 թվականն է, որը նույնպես շատ կարևոր եւ տնտեսական եւ քաղաքական եւ քաղաքակրթական նշանակություն ունի, եւ այս առումով նաեւ չափազանց կարևորում եմ։ Ուզում եմ ընդգծել, որ այս տարվանից ուժի մեջ մտավ գույքահարկի նոր համակարգը, որը էականորեն եւ լրջորեն նախ ուժեղացնելու է տեղական ինքնակառավարման մարմինները, որովհետև նրանց հարկային եկամուտներն են ավելանալու, եւ մյուս կողմից էլ իհարկե քաղաքակրթական նշանակություն նույնպես ունենալու է այս օրենքը, որովհետև ես կարծում եմ, որ մեր կյանքում հաշվարկը, տնտեսական հաշվարկը ավելի ու ավելի մեծ տեղ է զբաղեցնելու, որը իր հերթին բերելու է քաղաքակրթական հետևանքների։ Օրինակ, ես ուզում եմ մի այդպիսի օրինակ վերել, մենք տեսնում ենք, որ շատ երկրներում, սկսած գյուղերից, ինչպիսի կոկիկ քաղաքաշինական տեսք ունեն, իմ համոզմունքն այն է, որ դրա մեջ շատ էական նշանակություն ունի գույքահարկի համակարգը, որտեղ մարդիկ ոչ թե ուղղակի տուն են կառուցում, այլ կառուցելիս փորձում են հաշվարկել, թե առաջիկա 50 տարվա ընթացքում, եթե այս մի նախագիծ ընտրեն, ինչքան գույքային հարկ են վճարելու, եթե մյուս նախագիծ ընտրեն, ինչքան գույքային հարկ են վճարելու։ Ես ուզում եմ ընդգծել նաև մեր բոլորովին վերջերս ընդունած ծրագիրը, որ մենք անվանում ենք ռենովացիայի ծրագիր, որի նպատակը հետևյալն է, որպեսզի մենք խթանենք, որպեսզի քաղաքացիները վերակառուցեն իրենց բնակարանները, ընդ որում պարտադիր պայման է, որ այդ ստացվող վարկի 30%-ը պետք է անպայման ծախսվի էներգա խնայողության համար, այսպես շատ կարևոր ցուցանիշ է, որտեղ էներգակիրների գները շատ ազդեցիկ զգայուն են սոցիալական առումով, բոլոր առումներով, բայց մենք չենք հաշվարկում երբեք, թե այդ մեր սպառած էներգիայի որ մասով ենք մեր բնակարանը տակացնում եւ որ մասով ենք կներեք արտահայտությանս տակացնում մեր բնակարանը շրջապատող տարածքը։